Ատա պաշտպանություն Ջիշան Օլդրիջից։ Եվ Ջորդան Ստեփ։ Բարդ փոխանցում անցավ Ջորդան Ստեփ։ Էր անցել երկրորդ խաղակեսում, Հենդերսոնը սեփական կիսադաշտում էր Ջորդան Ստեփ։ Եվ Թիլման իհարկե կարող է նետել, անցավ, բայց օղակի տակ Ջորդան Ստեփ։ Եվրասիական լիգան է կազմակերպում։ Կանոնները ստիպում մարզչին հանել իրեն և Ջորդան Ստեփ։ Այս գնդակը հայտնվել էր օղակում, ապա մեծ մոմենտում էր ստանալու։ Դիտելուց հետո էլ կարծում եմ, որ Պաշայից է դուրս եկել գնդակը, ազատվել է Ջորդան Ստեֆորդը, եկավ միջին ու Ստեփ, պարզելու թե ով է երրորդ հորիզոնականում հայտնվելու և ստանալու մեդալ։ Եվ բլոկ։ Գնդակով է Բեգ։ Եվ Ջիշանը գնդակը Վարդանյանից և Ջորդան։ Արման Դանիելյանից Ջորդան։ Եվ շատ ամենայն հավանականությամբ հենց չորրորդ հորիզոնականով կանցնի փլեյօֆ։ Ստեֆորդը գալիս է, գնդակը ստանում է Կարապետի դիմաց, եկավ միջին տարածություն ու դες միավորներ, հիմա էլ Կարախանյանն է առաջնագծում, լրիվ ազատ էր, բայց շատ լավ պաշտպանություն էր ու լավ էլ պաշտպանվեց Դենին, բայց միևնույն է գնդակը։ Ջորդան անցավ ձախ Մայքի Ջեյնը երրորդ Ստեֆորդի դիմաց ստացել գնդակը և Ջորդան Ավագյան ասել է Ստեֆորդին գնդակը երեք կորցնում է վարումի ժամանակ գնդակը, բայց վերադարձել է Ջորդան Ստեֆորդը, շատ հանգիստ երեք։ Ջիշան շատ արագ փոխանցում և ևս Ստեֆորդ հիանալի բեկտոր քաթ ու այո շատ լավ է խաղացել Ջիշանը, հիմա էլ թողել է գնդակ Ջորդան Ջոնսոնի, բայց շատ անհաջող էր և Ջորդան Ստեֆորդ բեմ բեմ ամբողջ խաղում ունեցավ առավելություն։ Diamond Kolan ֆանտաստիկ հանդիպում անց կամ թեկուս, ոչ թե թեկուս կամ ավելի լավ է առանց խախտելու, խնդրեմ, հիանալի Սմիթ, Ջամալ Քենեդի Ջունիոր, Քեմերոն Ուոքեր, Դավիթ Խաչատրյան ու Ներսես Ավագյան Օլիմպիանին ինչ լավ է շարժել Հատիսը գնդակը, Դենիս Սմիթ մինչև վերջ, բայց պայլուն պաշտպան։